Երևանի քաղաքապետարանը հայտարարել է, որ շուտով մայրաքաղաքում հնարավոր կլինի իմանալ, թե երբ է ժամանելու հաջորդ հանրային տրանսպորտային միջոցը։ Կանգառներում տեղադրվելու են էլեկտրոնային չվացուցակների համակարգեր։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել է երթուղային նոր ցանցի կիրառման ու զուգահեռ ներկայացնել համակարգերի վերաբերյալ համապատասխան ծրագիր։ Այսօր տեղի ունեցավ հարսնակա ռեստորանային համալիրի աշխատակիցների և թիկնապահների ծեցից մահացած զինվորական բժիշկ, զինված ուժերի սպա մայոր Վահե Ավետյանի հուղարկավորությունը, որի մասնակցեցին նաև բժշկին անձամբ չճանաչող քաղաքացիներ, ռեստորանի սեփականատեր Ռուբեն Հարապետյանի պատգամավորությամբ մանդատից զրկել պահանջող և ռեստորանը բոյկոտելու կոչ անողները, ազգային ժողովի պատգամավորներ, պաշտպանության նախարարության աշխատակիցներ։ Հարսնակա ռեստորանի հետ իր համագործակցությունն է դադարեցրել Գինոսի առցանց տուրիստական գործակալությունը։ Պահանջում ենք պատժել հարսնակարի միջադեպի բոլոր մեղավորների նախաձեռնության անդամների հաջորդ ակցիան տեղի ունենալու չորեքշաբթի, ժամը 10-ին, ազգային ժողովի մոտ։ Այդ օրը խորհրդարանի դարիճում խմբակցությունները հանդիպելու են Եվրամիության խորհրդի նախագահ Հերման վան Ռոմպեի հետ։ Մասնակիցների պահանջն է մանդատից զրկել պատգամավոր Ռուբեն Հայրապետյանին։ Քաղաքացին չպետք է վախենա դատախազից, հասարակությունն էլ պետք է վստահի դատախազությանը, համոզված լինելով, որ դատախազությունը պատշաճ ձևով է իրականացնում իր գործառույթները, ասել է վարչապետ Տիգրան Սարգսյանը Հայաստանի դատախազության աշխատողի օրվան և դատախազության 94-ամյակի նվիրված հանդիսավոր նիստին։ Դատախազության համակարգի մի շարք աշխատակիցներ պարգևատրվել են վարչապետի հուշամեդալով և շնորհակալագրերով։ Ինձ ասում են, որ քաղաքային ճանապարհների 68%-ը համապատասխանում է կարգավորող օրենքների պահանջներին։ Դուք ինքներդ դրան հավատում եք, հերիք է ինքներդ ձեզ խաբեք։